Parminasyan ինչ գնահատական կտակ տեղի ունեցածին, հատկապես օրենքություններից զամիջապես հետո, սա կարծես ասպես առաջին քայլներ իշխանությունների կողմից ընդդիմադիրների նկատմամբ, դուք եւս սա համարում եք քաղաքական հետապնդում։ Դա ակնհայտ է եւ դրա ցույց մեկնաբանման անհրաժեշտություն չկա։ Իշխանությունը անցել է իր մուրճային կամ փոխպատյա մանդատ կոչված հիմարության կիրառմանը եւ պատահական չէ, որ փորձում են հանրության մոտ տպավորություն ստեղծել, թե իբր իրենք այնքան ուժեղ են, այնքան ամուր են, այնքան ձիք են, որ կարող են նման էժանագին միջոցներ ու մեթոդներ կիրառել։ Այն, ինչ կատարում է այստեղ, բացարձակ կապ չունի իրավունքի հետ։ Իրավունքի որպես գիտության, իրավունքի որպես արտարադատության հաստատման միջոցի, միայն այն փաստը, որ զուտ իրավական տեսակետից զրոյական վիճակում է գտնվում, կալանավորում է որպես խափանման միջոց ընտրելու հիմքը, արդեն բավարար է, որ այս գործը ընդհանրապես քննարկման ենթակա չպետք է լիներ։ Դատախազը պետք է ներողություն խնդրեր իր նախկինում նաև թույլ տված սխալների համար, նույնը նաև քննիչները, բայց այն ֆարսը, որ հիմա շարունակվում է, փորձ է արվում հերթական անգամ իրավունքը դնել մի կողմ և փորձել տղայական մակարդակով զրույց տանել։ Սա իրավական պետության նկատմամբ ծաղր է այս գործընթացը, ինչ որ կատարվում է, եւ ի վերջո մարդկային հարաբերությունների տեսակետից ուղղակի մարդու առողջությանը, մեր քաղաքացիների առողջությանը հասցվող հերթական հարվածը, որ իրավապահ համակարգ այսօր փորձում է ձեռնարկել կամ գործադրել։ Եվ երկրորդ կարևոր փաստի վրա եմ ուզում հրավիրել ձեր ուշադրությունը, տեսեք, ձերբակալումը որպես միջոց, երբ որ կիրառվել էր եւ որը ճանաչվեց ոչ իրավաչափ, հստակ ձևակերպումներ կան տրված, որտեղ որ իմ ունեցած տեղեկություններով պարզապես հերկվում է հիմնավոր կասկածը։ Եվ այդ ամեն ձևի մեջ փորձել շարունակել ապօրինի իրավական գործընթացը, այնը փորձել կիրառել խափանման միջոց որպես կալանավորումը եւ հիմքում դնել ոչ ավել ոչ պակաս իբր խոչընդոտելը, սա, գիտեք, այնքան ծիծաղելի է, ումը պետք է խոչընդոտի կամ ինչպես պետք է խոչընդոտի պրոֆեսոր Չարչյանը, աշխատավորական են կոլեկտիվին, ովքեր որ եզրակացություն եւ տեղեկանք ու երաշխավորություն են տվել, որ ազատեք ձեր ապօրինի գործողություններից մեր հարգարժան պրոֆեսորին, թե ում նկատմամբ պետք է կիրառեր որևէ ճնշում պրոֆեսորը, որպեսզի ինչ որ ցուցմունք վերցներ։ Այն դեպքում, երբ կա տեսագրությունը, կա ձայնագրությունը, ավելի ճիշտ է, որտեղ շատ հստակ ամեն ինչ ասված է, եթե այդ հայտարարությունների մեջ, այդ խոսքի մեջ չկա որևէ քրեական հանցակազմ պարունակող արարք, տրամաբանությունը ո՞րն է այդ խափանման միջոց ընտրելու։ Եվ ի վերջո, իրավագիտության մեջ, արտարադատության հիմնարար սկզբունքների մեջ դրված հետևյալ կարևոր մոտեցումը. որևէ խափանման միջոց ընտրելիս դու պետք է հիմնավորես, կալանավորումը համարվում է ամենածանր խափանման միջոցը, եւ օրենսդրությունը հստակ սահմանում է, խափանման միջոցի կալանավորում ընտրելուց առաջ դու պետք է բավարար չափով, անհրաժեշտ մակարդակով հիմնավորես, ինչու խափանման մյուս միջոցները կիրառելի չեն, սկսած ստորագրություն չհեռանալու մասին, ավարտված գրավով, հա, բայց երբ որ դու վերցնում ես միանգամից, որոշել ես կալանավորում, հա, վերացնում է, որ ստացվում է, որ կալանավորումը դու կիրառում ես կամ առաջարկում ես կիրառել ոչ թե որպես խափանման միջոց, այլ որպես պատժիչ միջոց, իսկ դա կտրականապես արգելվում է, դա համարվում է խոշտանգման, դա համարվում է ապօրինի արդարադատության իրականացման կոնկրետ գործիք, եւ բոլոր են անձին, ովքեր որ այս վարկագիծն են ցուցաբերում, կլինի քննիչ, դատախազ, անկամ դատավոր, նրանք կանգնելու են վաղթե ուշ արդարադատության առաջ եւ գրելու են պատասխանատվություն։ Եվ ես հույս ունեմ, որ դատավորը այսքան բանը ըմբռնելով, հասկանալով հանդերձ, ի վերջո իր երթմանը հավատարիմ կմնա, որ տվել է, որ պետք է ծառայի Հայաստանի Հանրապետությանը, սահմանադրությունը կիրառի եւ արտարադատություն իրականացնելիս առաջնորդվի սեփական համոզմունքով, խղճով եւ բոլոր փաստերի ճշգրիտ համադրմամբ։ Իսկ այդ փաստերի համադրումը այսօր շատ ակնհայտորեն ցույց է տալիս, որ Չարչյանի գործողություններում որևէ
քրեական հանցակազմ պարունակող գործողություն չկա։ Հետեւաբար եթե չկա, բայց իրենք փորձելու են շարունակել, ակնհայտ է, որ դա քաղաքական հստակ պատվեր է եւ ուղղվածություն ունի։ Պարոն Մինասյան, նման գործողությունների շարունակականության դեպքում ընդդիմությունը ինչ գործիքակազմ ունի այս կոնֆերանսները կանխելու։ Տեսեք, բազմաթիվ են դրանք, սկսած Հայաստանյան դատական համակարգի պայքարը տանելուց ավարտված Եվրոպական դատական համակարգ, մարդու իրավունքների Եվրոպական դատարան, որովհետև ի վերջո այս ամենը ներքին ընդհացակարգերը դեռևս չեն ապահովելու դիկտատուրայի հաստատումը մեր երկրում։ Մեկը սա, երկրորդը ի վերջո մենք ունենք քաղաքացիների կողմից տրված պատկառելի վստահության թվեր, որը որ մենք գործադրելու ենք եւ իրականացնելու ենք մինչեւ վերջ մեր քաղաքացիների առավել եւս պատվարժան հարգարժան քաղաքացիների իրավունքների պաշտպանության ուղղությամբ, դրանք պարլամենտական գործիքներն են եւ այլն։ Եվ ի վերջո չմոռանանք, փողոցը որովե մեկը դեռ չի վերցել մեր ձեռքից եւ չեն էլ կարող վերցնել, անհրաժեշտության դեպքում նաեւ փողոցային պայքարն է լինելու, փողոցում պայքարն է լինում, դրսևում է պայքար լինելու։ Մենք կոտրվող տեսակ չենք, Չարչյանը կոտրվող տեսակ չի, պետք է մոռանան այս մարդիկ եւ վերադառնան օրինականության դաշտ, չվերադառնան կվերադարձնենք։ Պարոն Մինասյան, Նիկոլ Փաշինյանը նշում է, որ պողպատե մանդատ է արդեն կիրառելու հեղափոխության մեկնարկ է տվել, ձեզ համար կարելի է, թե ինչու են առաջին հերթին այսպես արտահայտվում դիմադիր գործիչների հանդեպ, որովհետև ինչպես ինքն է նշում, արդեն օրենքի գերակայությունը հաստատելու այս պարակայում հաստատուն գործեր են սկսվում ընդդիմադիր գործիչների հետ։ Ծիծաղելի է նրա արտահայտությունները, գիտեք, այսինքն նա վերահաստատում է, որ մինչև այժմ ինքը գործում էր օրենքից դուրս եւ հիմա որոշել է, որ օրենքով պետք է գործի, հա՞։ Երբ որ խոսում է օրենքի դիկտատուրայի, իրավունքի դիկտատուրայի մասին, ինքը չի հասկանում, ինչ բան է իրավունքը, ինչ բան է օրենքը, ինչպես որ չի հասկանում, ինչ բան է պատասխանատվությունը, անըմբռնելի է իր խոսքերը, հետևաբար իմաց չկա հետևեք այդ իր արտահայտությունների տրամաբանությանը։ Երկրորդ կարևոր հանգամանքը, փոխվածյա մանդատ արտահայտությունը ինքնին ծիծաղելի է, հա՞։ Եթե խոսքը ինքը փորձում էր խոսել ժողովրդի կողմից իրեն տրված իրավունքների մասին, իրեն արդեն տրված էր այդ իրավունքը, եւ մենք տեսենք, թե ինչպես է իրացնում այդ իրավունքը, երբ որ երկիրը տանում է պատերազմի, ապահովում է այդքան զոհեր, զոհերի ընտանիքների նկատմամբ նման անհարգալից վերաբերմունք է ցուցաբերում, խրախուսում է ստորությունը, խրախուսում է թշնամանքը, խրախուսում է ատելությունը, սա է իր այսքան ժամանակահատվածի իր վարկագծի կամ դրսևորած գործողության գնահատականը։ Հիմա եթե պողպատե մանդատով փորձելու է նաև այն մարդկանց, ովքեր որ նույնիսկ իրեն վստահության քվե են տվել, նրանց նկատմամբ ինչպես ինքներ չէ, մուրճը թափահարելով խոսում, մուրճ թափահարի կամ նման վարկագից դրսևորի Աստվածի հետ, ինքն է իր արարքների պատասխանատուն։ Իմ համար մի բան պարզ է, ինքը որպես Հայաստանի գործադիր իշխանության ապօրինի ղեկավար պատասխան է տալու վաղ թե ուշ, վաղ թե ուշ պատասխան է տալու, պատասխան են տալու նաև բոլոր նրանք, ովքեր աջակցեցին իրեն այս հանցավոր արարքները թույլ տալու գործում, եւ այդ պատասխանատվության օրը գալու է անպայման, թող որևէ մեկը չհուսահատվի, թե այդ մանդատների ճաշման արդյունքում իրենք էլի մեծամասնություն ստացան եւ այլ եւ այլն, հա, սա ոչինչ չի նշանակում, որովհետեւ մարդկային էությունը, եթե սխալական է ի սկզբանե ու ինքը սխալ է անընդհատ թույլ տալիս, չի կարող երբեք բարի կամ ճիշտ վարկագից դրսևորի, շարունակելու է սխալականությունը եւ մի օր էլ պատասխանատվությունը դառնալու է անխուսափելի։ Եվ մեկ հարցևս, երեք հանրապետության հրապարակում Նիկոլ Փաշինյանը համագործակցության հրավերարեց քաղաքական ուժերին, այսօր էլ Ռոբերտ Քոչարյանը նշեց, որ 6 ամիս ժամանակական ընթացքում կտեսնենք, թե նա ինչ գործողություններ կիրականացնի։ Այնուամենայնիվ հնարավոր է որոշակի համագործակցություն։ Դուք տեսնում եք համագործակցության ակնառու օրինակը, խնդրեմ, դատական նիստը, սա է իր համագործակցությունը, ես լավ եմ ճանաչում իրեն, նա երբեք նրա գործերն ու խոսքերը իրար չի համապատասխանում, նա ժպտում է բոլոր երեսին, բայց ներքևից կամ հոգու խորքում ատում է բոլորին։ Ինչ ասել է ուղիղ հակառակ վարկագիծներ մինչև այժմ դրսևորել, ինչ ասել է, ուշադիր հետևեք, որևէ
պետության, հայրենիքի, ժողովրդի իրավունքների պաշտպանության հարցում ինչ ասելը ուղիղ հակառակ վարկագիծն է ինքը դրսևորել։ Եվ խրախուսելով մարդու ստորին բնազդը, նա կարողացել է այսօր գեներացնել ատելությունն ու թշնամանքը, օտարացել է հայ մարդուն իրեյությունից։ Հիմա այս մարդը եկել է համագործակցության առաջարկի անում, առաջին համագործակցության առաջարկը նա կներ, որ այս նման ապուշությունները դադարեցներ։ Մեկ, երկրորդը հրապարակային ներողություն խնդրեր իր բոլոր ասացների եւ արածների համար։ Երրորդ, գնար մի հատ եկեղեցի ապաշխարեր, խոնարհում մի հատ ցուցաբերեր եկեղեցուն, ներողություն խնդրեր բոլոր հավատացյալներից, մեր առաքելական եկեղեցուց, ներողություն խնդրեր հայ ազգի ինքնությունը ոտնահարող այս աննորմալ կրթական ծրագրերը ներմուծելու համար, եւ շրջվեր, վերադառնար ու կաններ ասել, ես արեցի իմ արածները, ես ներողությունը խնդրեցի, ես ապաշխարեցի, հիմա եկեք համագործակցենք իրար հետ։ Այդ բարակայում համագործակցենք։ Այդքան բանը որ անի, կպատասխանեմ։ Դուք վստահ եք, որ չի անելու, չէ՞։ Շնորհակալ եմ։ Լավ եղեք։